Կառավարության 2021-26 թվականների գործունեության ծրագիրը ներկայացնում եմ արտառոց պայմաններում։ 2020 թվականի 44-օրյա պատերազմի ծանր հետևանքները, պատերազմի ընթացքում մեր ունեցած 3773 զոհերը, 243 զինվորների գտնվելու վայրը անհայտ լինելու հանգամանքը, մեր գերեվարված զինվորների մի մասի դեռևս վերադարձած չլինելու փաստը, հազարավոր տեղահանվածները, Արցախում եւ Հայաստանում ստեղծված ոչ սովորական եւ բարդ սոցիալ-տնտեսական վիճակը, Հայաստանի եւ Արցախի շուրջ ահագնացող անվտանգային մարտահրավերները, Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածք ադրբեջանական զինված ուժերի ապօրինի ներխուժման հետևանքով սոտ խոզնավար հատվածում առկա ճգնաժամային իրավիճակը, նոյեմբերի 9-ից հետո ռազմական գործողությունների դադարեցման վերաբերյալ եռակողմ հայտարարության պարբերական խախտումները եւ դրա հետևանքով նոր զոհերի առկայությունը, միջազգային լարված դրությունը, կորոնավիրուսի շարունակվող համավարակը արտառոց են դարձնում այն միջավայրը, որում պիտի քննարկենք կառավարության ծրագիրը։ Այս քննարկումը սակայն պիտի լինի ոչ միայն խնդիրների ու մարտահրավերների արձանագրման, այլև դրանց պատճառների ու ծագումնաբանության մասին եւ ամենակարևորը պիտի լուծման ուղիներ նախանշի կարճաժամկետ, միջնաժամկետ, նաեւ ռազմավարական հեռանկարի առումով, որովհետեւ ակնհայտ է, որ Հայաստանի Հանրապետությունը գտնվում է ճակատագրական ու շրջադարձային հանգրվանում մի կետի վրա, որտեղից շարունակությունը վճռորոշ է լինելու մեր պետության եւ պետականության համար։ Եվ ես հույս ունեմ, որ այսօրվա քննարկման ոճաբանությունը, բովանդակությունը, դրա խորությունն ու մթնոլորտը համապատասխան կլինի այն օրակարգին, որի առաջ այսօր կանգնած է մեր երկիրը։ Համենայն դեպս մեր քաղաքական թիմը տրամադրված է այդպիսի քննարկման, որտեղ բացակա է վիրավորանքն ու հայհոյանքը, հնարավորինս քիչ է աղմուկը եւ հնարավորինս շատ է փաստարկը, վերլուծությունը, այո քննադատությունը, որը սակայն բանավեճ է ենթադրում եւ ոչ թե վիճաբանություն։ Ու վերը նկարագրվածի ֆոնին հանուն լավատեսական նոտայով սկսելու անհրաժեշտության պիտի արձանագրեմ, որ վերջին ամիսներին մենք կարևոր ձեռքբերում ենք ունեցել մեր պետության եւ ժողովրդավարության ինստիտուցիոնալ կայացման իմաստով եւ բազմամյա չլուծված օրակարգեր ի վերջո անշրջելի լուծում են ստացել 2021 թվականի արտահերթ խորհրդարանական ընտրություններով։ Դեռ ավելին, ընտրությունների ինստիտուտը Հայաստանի Հանրապետությունում նորովի դրսևորվեց 2021 թվականին։ Երրորդ հանրապետության պատմության միջին վիճակագրական ընտրական ստանդարտը հետևյալն էր։ Ընտրությունների պաշտոնական արդյունքների հրապարակմանը հետևում էին իշխանության կողմից ընտրությունների կեղծման մասին վկայող համոզիչ փաստեր, այդ ամենը զուգորդվում էր հանրային քաղաքական հուզումներով, ի հայտ էր գալիս կամ ավելի էր խորանում ներքաղաքական ճգնաժամը։ 2021 թվականի արտահերթ խորհրդարանական ընտրությունները ունեցան ուղիղ հակառակ ազդեցություն։ Ընտրությունների արդյունքներով հանրային քաղաքական հուզումների մթնոլորտը հաղթահարվեց ներքաղաքական ճգնաժամը։ Ընդ որում, սա ընտրությունների թերևս ամենաանսպասելի արդյունքն է, որովհետև 44-օրյա աղետալի պատերազմից հետո, ավելի կոնկրետ 2020 թվականի նոյեմբերի 9-ից մինչև քարոզարշավի ավարտը ներքաղաքական դիսկուրսը կառուցվում էր գործող իշխանության ներկայացուցիչներին, մասնավորապես վարչապետին, նրա եւ իշխանության այլ ներկայացուցիչների ընտանիքների անդամներին, դավաճանության, հողեր հանձնելու, հողեր վաճառելու, կապիտուլյացիայի մեջ մեղադրելու եւ հետեւաբար նրանց պատժելու, հաշվեհարդարի ենթարկելու, ընդհուպ հրապարակային գնդակահարելու տրամաբանության վրա, ինչի գործնական դրսևորումը տեսանք ազգային ժողովի նախագահ, ներկայումս արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանի դեմ տեղի ունեցած մահափորձի, կառավարական շենքերի վրա տեղի ունեցած հարձակումների տեսքով։
Պատմական շատ նախադեպեր կան, երբ նման իրավիճակներում կառավարությունները կամ փախչում են պատասխանատվությունից, կամ դիմում միջնորդների, կամ դիմում ուժի։ Մենք չդիմեցինք ոչ միջնորդների, ոչ էլ ուժի։ Մենք դիմեցինք մեր ժողովրդին, արտահերթ խորհրդարանական ընտրություններ նախաձեռնելով եւ ասելով, որ հլու ենթարկվելու ենք ժողովրդի կայացրած ցանկացած որոշման։ Հատուկ ուզում եմ ընդգծել, որ միջազգային դիտորդական առաքելությունների միահամուռ գնահատմամբ 2021 թվականի հունիսի 20-ի արտահերթ խորհրդարանական ընտրությունները եղել են մրցակցային, հիմնարար իրավունքներն ու ազատությունները հարգվել են, ընտրությունները եղել են ազատ, քարոզարշավի իրականացման հնարավորությունները եղել են հավասար, ապահովվել է լուսաբանման հավասարության սկզբունքը, ընտրությունները համապատասխանել են ժողովրդավարության սկզբունքներին։ Սա ասում եմ ի ցույց դնելու համար, որ մեզ համար սկզբունքային է եղել ոչ միայն հայտարարել ժողովրդի կամքին ենթարկվելու մեր պատրաստակամության մասին, այլև ապահովել քաղաքացու կամքի ազատ արտահայտման իրական հնարավորություն։ Հաջորդ բացառիկ հանգամանքը, որ ուզում եմ նշել ընտրությունների համատեքստում, հետևյալն է. ներքաղաքական ճգնաժամի եւ նախընտրական շրջանում հեռուստատեսային եթերում ըստ էության չի եղել ոչ մի իշխանամետ հեռուստատեսային ալիք։ Սրա փոխարեն գործել են ընդդիմադիր շրջանակներին պատկանող առնվազն 5 հեռուստաալիքներ։ Սա այն դեպքում, երբ հեռուստահաճախությունների մրցույթը տեղի էր ունեցել ընդամենը ամիսներ առաջ, ինչ նշանակում է, որ այստեղ էլ քաղաքական իշխանությունը ապահովել է ազատ եւ մրցակցային պայմաններ եւ վերահսկելի եթեր ունենալու խնդիր չի դրել, նման փորձ չի էլ արել։ Եվ ուրեմն Հայաստանի Հանրապետության ժողովուրդը այս չափազանց բարդ ու շրջադարձային հարգարվանում որպես սահմանադիր, որպես երկրի բարձրագույն իշխանություն ստանձնեց եւ կատարեց արբիտրի, դատավորի, հանգուցալուծողի դերը եւ սա մեր սահմանադրության ոչ փոփոխելի երկրորդ հոդվածում ամրագրված Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը պատկանում է ժողովրդին թեզի ամենապերճախոս առարկայացումն է։ Ինչու է կարևոր այս ամենի մասին խոսել այսօր ազգային ժողովի այս բարձր ամբիոնից կառավարության ծրագրի ներկայացման չափազանց կարևոր առիթով, որովհետև վերը նկարագրվածը ի ցույց է դնում, որ չնայած նորահայտ, բարդ եւ կենսական մարտահրավերներին, որոնք լինելու են մեր այսօրվա քննարկման առանցքային թեմաների շարքում, պիտի նաեւ արձանագրվի, որ յետպատերազմյան այս ժամանակաշրջանում ինստիտուցիոնալ կարևոր վերափոխումներ են տեղի ունեցել, որոնք ի ցույց են դնում բոլորովին նոր որակի պետություն ունենալու մեր հնարավորությունը, ու մենք պարտավոր ենք նկատել եւ իրացնել այն։ Կառավարության ծրագրի ներկայացումը սկսելով վերջին ենթաբաժիններից մեկից, պիտի ընդգծեմ, որ հատկապես 44-օրյա պատերազմից հետո հանրային քաղաքական կյանքում էականորեն ակտիվացել եւ ակտուալ է դարձել սահմանադրական փոփոխությունների, ավելի ճիշտ կառավարման համակարգի փոփոխության դիսկուրսը։ Շատերն են եզրակացրել, որ պատերազմը եւ նրա արդյունքները ի ցույց դրեցին կառավարման խորհրդարանական համակարգի անպատեհությունը անվտանգային նմանօրինակ միջավայրում գտնվող երկրի համար եւ ըստ այդ եզրակացության պետք է վերադառնալ նախագահական կամ կիսանախագահական համակարգի։ Նման պնդումները մերկապարանոց համարել չի կարելի, իհարկե, բայց վերը նկարագրվածի ֆոնին հարց է ծագում, իսկ արդյոք հանրային քաղաքական հուզումների մթնոլորտը ընտրությունների միջոցով հաղթահարելու մեխանիզմը նույն կերպ կաշխատեր կառավարման նախագահական կամ կիսանախագահական համակարգերի պարագայում։ Ճիշտ է, պատմության մասին եթեներով չեն խոսում, բայց պիտի համարձակվեմ ենթադրել, որ երրորդ հանրապետության պատմությունը գուցե թե այլ սցենարով զարգանար, եթե 1998 թվականին 2021 թվականի սցենարով արտահերթ ընտրություններ անցկացնելու հնարավորություն լիներ։ 1998 թվականին, երբ գործող նախագահը հրաժարական տվեց, դա դարձավ նրա առաջարկած
քաղաքական խոսույթի պարտությունը ու ըստ էության հեռացումը ներքաղաքական կյանքից։ Պրոբլեմը ոչ թե այս երևույթն է ինքնին, այլ որ դա տեղի ունեցավ առանց ժողովրդի, առանց իրական հանրային քննարկման եւ Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը դուրս տրվեց հանրային քաղաքական քննարկումների դաշտից, թեորեմի ժանրից տեղափոխվեց աքսիոմի ժանր, ինչը էական խնդիրներ առաջացրեց մեր երկրի համար։ Այդ խնդիրներն ընդ որում գործնական էին եւ են։ Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի բանակցային գործընթացի մեկնարկից ի վեր Ադրբեջանը հստակ ձևակերպել է իր անելիքը։ Ըստ ադրբեջանական խոսույթի Լեռնային Ղարաբաղը Ադրբեջան է, հարակից շրջանները առավել ևս։ Ըստ ադրբեջանական խոսույթի չկա Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզ, առավել ևս չկա Լեռնային Ղարաբաղի հանրապետություն։ Նրանք մշտապես ձևակերպել են Լեռնային Ղարաբաղը եւ հարակից շրջանները իրենց հսկողության տակ վերցնելու օրակարգը եւ պարզաբանել, եթե դա չստացվի բանակցությունների միջոցով, նրանք դա պատրաստվում են անել ռազմական ճանապարհով եւ բանակցություններին զուգահեռ միլիարդավոր դոլարներ են ծախսել սպառազինության ձեռքբերման եւ այլ ռազմական ծախսերի վրա։ Ընդ որում, ադրբեջանական հանրությունում այս ռազմավարական գծի նկատմամբ տարընթերցումներ չեն եղել։ Նման որոշակիություն չի եղել հայկական խոսույթում։ Այո, մեր օրակարգում ձևակերպվել է Լեռնային Ղարաբաղի անկախության միջազգային ճանաչման խնդիրը, բայց արդեն սա շատերը համարել են դավաճանություն։ Հղում անելով 1989 թվականի դեկտեմբերի 1-ի հայկական ԽՍՀ Գերագույն խորհրդի եւ Լեռնային Ղարաբաղի ազգային խորհրդի համատեղ որոշմանը, հայկական ԽՍՀ եւ Լեռնային Ղարաբաղի վերամիավորման մասին, որի վրա հղում է արվել 1990 թվականի օգոստոսի 23-ի Հայաստանի անկախության հռչակագրում։ Ըստ այդ տեսակետի Լեռնային Ղարաբաղը պետք էր ճանաչել Հայաստանի մաս։ Հաջորդ տեսակետը տարածքներ կարգավիճակի դիմաց բանաձևն է, համաձայն որի Լեռնային Ղարաբաղի հարակից տարածքների զիջման դիմաց պետք էր հասնել Ղարաբաղի անկախության միջազգային ճանաչման։ Բայց այս տեսակետը դավաճանություն համարողներ նույնպես կային, պնդելով, որ տարածքների զիջման բանաձևը անընդունելի է հայ ժողովրդի համար։ Կար տարածքների փոխանակման կոնցեպտը, որի իմաստը Հայաստանի որոշ տարածքներ Ադրբեջանին զիջելու դիմաց Լեռնային Ղարաբաղը Հայաստանի միավորելն է։ Այս բանաձևի շուրջ նույնպես մեղմ ասած բացասական կարծիք կար հանրային քաղաքական շրջանակներում եւ շատերն այն դավաճանություն ու դավադրություն էին համարում։ Բայց սրանով մեր խնդիրները չեն ավարտվել ու գործնական առումով կար երկու շատ լուրջ բարդություն։ Եթե Ադրբեջանի ասելիքը նույնն էր թե ներքին քննարկումների, թե միջազգային հանրության հետ հաղորդակցության ընթացքում եւ թե բանակցային սեղանի շուրջ, ընդ որում այդ ասելիքի վերաբերյալ նրանց մոտ կար հանրային կոնսենսուս, մեր պարագայում ասելիքներն ու դիրքորոշումները տարբեր էին։ Հանրային քաղաքական կյանքում ուրիշ էր, միջազգային հանրության հետ շփումներում ուրիշ էր, բանակցային սեղանի շուրջ ուրիշ էր։ Ու ամենակարևորը, մենք չենք ձևակերպել ամենակարևոր հարցի պատասխանը։ Իսկ ինչ ենք անելու, եթե բանակցային սեղանի շուրջ չհաջողվի մեզ համար ընդունելի լուծման հասնել։ Ընդ որում, խնդրում եմ ուշադրություն դարձրեք։ Ես չեմ խոսում տարբեր իշխանությունների կամ կառավարությունների կամ ղեկավարների, արածների կամ չարածների մասին, այլ փորձում եմ ձևակերպել այն համակարգային խնդիրը, որ մենք ի սկզբանե ունեցել ենք Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի համատեքստում։ Այս համակարգային խնդրը շատ լուրջ ազդեցություն է ունեցել Երրորդ հանրապետության պատմության ողջ ընթացքի եւ հարաբերությունների վրա։ Մենք որպես հանրություն չենք ունեցել Լեռնային Ղարաբաղի հարցի կարգավորման ռազմավարություն, չենք արձանագրել դրա անհրաժեշտությունը եւ հետեւաբար հարցը դուրս է թողնվել հանրային քաղաքական օրակարգից, կրելով հակամարտության պատմության ընթացքում մեր մոտեցումների հակասականության ամբողջ ազդեցությունը։ Լեռնային Ղարաբաղի հիմնահարցի ներհայաստանյան ընկալումների հակասությունների իմ թվարկածանքը ընդ որում ամբողջական չէ, եւ այդ թվարկումը դեռ էլի կարելի է շարունակել։
Վերադառնալով կառավարության քննարկվող ծրագրի 5-րդ գլխի նախաբանում արծարծված նոր սահմանադրության ընդունման կամ սահմանադրական փոփոխությունների երկընտրանքի թեմային ցանկանում եմ ընդգծել, որ ամենևին փաստ չէ, որ 2020 թվականին Լեռնային Ղարաբաղի հիմնահարցի շուրջ առաջացած ճգնաժամի մեջ կառավարման խորհրդարանական համակարգը իցույց է դրել իր ոչ կենսունակությունը։ Նկատի ունեմ, որ մենք իրականում 7 անգամ պիտի չափենք, 1 անգամ կտրենք կառավարման համակարգը փոխելու որոշում կայացնելուց առաջ, որովհետև կարող է պարզվել, որ հենց կառավարման կիսանախագահական համակարգի առանձնահատկություններն են գործարկել այն թափանիվը, որը հանգեցրել է փակուղու։ Սա չեմ ասում որպես պնդում կամ համոզմունք, այլ որպես շատ կարևոր նյութ մտածումների համար։ Վերջին 3 տարվա, նաև վերջին 10 ամսվա ընթացքում այնուամենայնիվ գործող սահմանադրությամբ նախատեսված մեխանիզմների գործունակության հետ կապված մի շարք հարցեր առաջացել են, որոնք պատասխանի կարիք ունեն։ Մասնավորապես արտառոց էր այն իրավիճակը, երբ սույն թվականի փետրվարին զինված ուժերի գլխավոր շտաբի հայտնի հայտարարությամբ ի հեճուկս հենց սահմանադրական կարգավորումների բանակը քաղաքականության մեջ ներքաշվելու վտանգ էր առաջացել, բայց այդ իրավիճակը հանգուցալուծելու գործընթացը տևեց շատ երկար, առավել ևս մեր անվտանգային միջավայրը հաշվի առնելով ավելի քան 1 ամիս։ Այստեղ խոսքը ամենևին վարչապետի կամ քաղաքական իշխանության հարմարավետության կամ դրա բացակայությունից նեղվելու մասին չէ։ Խնդիրը ուրիշ տեղ է։ Փետրվար-մարտի իրադարձությունները, երբ բանակը հայտնվել էր քաղաքական իրադարձությունների կիզակետում, չէին կարող վատթարացնող ազդեցություն չունենալ անվտանգային իրավիճակի վրա, եւ դրա դառը ազդեցությունը մենք տեսանք արդեն մայիսին սոտ խոզնավար հատվածում տեղի ունեցած եւ մինչ օրս շարունակվող իրադրության տեսքով։ Մի շարք հարցեր կան նաև սահմանադրական կարգավորումների եւ դատական համակարգի բարեփոխումների արդյունավետության փոխկապակցվածության մասով, որոնց պատասխանը միանշանակ եւ աներկբա համարել չի կարելի, բայց որոնց մասով պիտի իսկապես շահագրգիռ քննարկում տեղի ունենա հանրային քաղաքական փորձագիտական դաշտում։ Եթե նկատել եք, ի տարբերություն քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախընտրական ծրագրի, կառավարության ծրագրում սահմանադրական փոփոխությունների թեման շատ կոնկրետ ձևակերպված չէ։ Սա պատճառաբանվում է նրանով, որ սահմանադրական փոփոխությունների հարցը տարբեր բովանդակություններով առկա է բազմաթիվ քաղաքական ուժերի օրակարգում, եւ սա մի թեմա է, որը նախ պիտի անցնի հանրային քաղաքական քննարկումների փուլ եւ կառավարությունը չի ցանկացել կանխորոշող դիրքորոշում հայտնել այս կապակցությամբ։ Հասկանալի է, որ հարցի քաղաքական պատասխանատվությունը ընկնում է գործող իշխանության վրա, բայց հետագա ընթացքի ամենակառուցողական մեթոդը տեսակետները համբերատար լսելը ու ընդհանուր տեսլական ձևավորելու փորձն է, ինչը մենք ստանձնում ենք որպես կառավարություն, որպես քաղաքական իշխանություն։